Բարև ձեզ, բարեկամներ։ Եթերում Հայաց աշխարհին հաղորդաշարն է։ Սեպտեմբերի 21-ին մենք նշեցինք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման օրը։ Անկախությունը բարձրագույն արժեք է, այն մեծ պատասխանատվություն է հայրենիքի նկատմամբ, նաև ազգային արժեքները վերաիմաստավորելու և պահպանելու հնարավորություն։ Յուրաքանչյուր երկրի պատմության մեջ իրենց ուրույն նշանակությունը ունեն պետական խորհրդանիշները՝ դրոշը, զինանշանը և օրհներգը։ Դրանք միշտ եղել են ազգային մշակույթի դեմքը։ Եկեք այժմ մենք դիտենք մեր բոլորի կողմից շատ սիրված Եռագույնի մասին երգը, քանի որ այսօր տոնական հաղորդում է, իսկ այնուհետև կվերադառնանք տաղավար և ես ձեզ կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Խնդրեմ, այսօր մեր հյուրն է քաղաքական գիտությունների դոկտոր Արմեն Այվազյանը։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շատ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ ասենք, որ դրոշը շատ կարևոր պետական խորհրդանիշ է։ Հայերը դարերի ընթացքում տարբեր թագավորների օրոք ունեցել են տարբեր դրոշներ, տարբեր գույների, ինչպես նաև դրոշների վրա պատկերված է եղել կամ վիշապ, կամ առյուծ, կամ արծիվ։ Բայց մենք ունեցել ենք նաև մարտական դրոշներ։ Եվ այստեղ դուք վերջերս տպել եք հոդված հայկական մարտական դրոշները և 1730 թվականի հուլիսի 26-ի ռուս-թուրքական դիվանագիտական միջադեպը։ Այ խնդրում եմ մի փոքր այս պահի մասին պատմեք։ Ինչպես նշեցիք, հին Հայաստանը և միջնադարյան Հայաստանը ուներ իր պետական դրոշը, ինչպես արքայական տները, այնպես էլ ավատատիրական տները, ինչպես նաև նրանց զորքերը ունեին մարտական դրոշներ։ Սակայն հայկական պետականության կործանումից հետո և Կիլիկիայի հայկական պետականության կործանումից հետո մեզ հայկական դրոշների մասին առաջին անգամ, մարտական դրոշների մասին առաջին տեղեկությունը հասնում է հենց 18-րդ դարի սկզբի ազատագրական պայքարի նախապատրաստական փուլից և 1720-ականների արդեն Դավիթ բեկի ժամանակաշրջանում տեղի ունեցած հայտնի ազատագրական մարտերի մասին ժամանակաշրջանից, այդ ժամանակաշրջանից է տեղեկություն հասել։ Եվ միակ առարկայական տեղեկությունը հենց այդ միջադեպից է, ռուս-թուրքական դիվանագիտական միջադեպից է մեզ հայտնի դառնում։ Նախքան այդ միջադեպին անդրադառնալ, ասեմ, որ Իսրայելորին դեռևս 1699 թվականին և 1701 թվականին իր Ֆալցյան և Մոսկովյան ազատագրական ծրագրերում արդեն խոսում էր մարտական դրոշների մասին։ Նա ծրագրում էր, որ հենց այդ մարտական դրոշներով պետք է խորհրդանշել հայկական զորքի կազմավորումը։ Օրինակ, իր Մոսկովյան ծրագրում առաջարկում էր, որ Նախիչևանում, երբ արդեն ռուսական զորքերը մտնեն Հայաստան, հայկական զորքերը նրանց միանան, այնուհետև առաջին գլխավոր կետում հավաքվելուց հետո կայանում Նախիչևանում էլ տեղի կունենա 100 մարտական դրոշի հանձնումը հայկական նորաստեղծ գնդերին։ Իսրայելորին նշում էր, թե ինչպեսին պետք է լինեն այդ դրոշները։ Իր Ֆալցյան ծրագրում նշում էր, որ դրոշի մի կողմում պետք է լինի խաչելության պատկերը, մյուս կողմում Գրիգոր Լուսավորչի պատկերը։ Ընդ որում հայերեն լեզվով, ասում էր, պատշաճ մակագրությամբ հայերեն լեզվով։ Եվ ինչ գույնի? Գույնը չի նշում, այդտեղ չի նշված գույնը։ Այնուհետև Մոսկովյան ծրագրում նա փոխել էր, Գրիգոր Լուսավորչի փոխարեն առաջարկում էր մի կողմում խաչելության պատկերը նորից, իսկ մյուս կողմում ռուսական ցարի Պետրոս առաջինի զինանշանը։ Այնուհետև 1722 թվականից հայկական զորքերը առաջացան, արդեն սկսեցին գործել, ինչպես Լեռնային Հայաստանում, Արցախում և Սյունիքում, այնպես էլ Արևելյան Հայաստանի մի շարք վայրերում, և միակ առարկայական տեղեկությունը գալիս է այս 1730 թվականին Ստամբուլում, Կոստանդնուպոլսում տեղ ունեցած այդ միջադեպից, երբ թուրք Օսմանցի ավելի շուտ արտաքին գործերի այն ժամանակվա, այդպես չէր կոչվում իհարկե, այդ ներկայացուցիչ այցելում է ռուս դեսպանին, Իվան Նեպլյուևին, ռեզիդենտ էր կոչվում, և բերում դնում է նրա առջև երկու դրոշ, և ասում է, որ ահա այս դրոշները մենք խլել ենք հայկական մի ինչ-որ զորամիավորումից, բնականաբար Արցախում կամ Սյունիքում այդ դեպքը տեղ ունեցել, և ասում է, դուք եք տվել այս դրոշները հայերին։ Ռուս դեսպան առարկում է, այնտեղ դրոշը նկարագրված է, ես կարող եմ կարդալ, բայց իմաց չունի, այնտեղ մեկը սպիտակ տաֆտայի վրա է, երկգլխանի արծիվ է, կարմիր երկգլխանի արծիվ է, խաչեր են, Սուրբ Հոգին խորհրդանշող աղավնի է վերևից, նիզակ է, և այլն, այսպիսի
պատկերներ են դրոշի վրա, մակագրություն չկա ոչ հայերեն, ոչ ռուսերեն լեզվով, ռուս դեսպանը առարկում է, ասում է, սա նման չէ մեր դրոշներին, այս-այս տարբերություններն է նշում, բայց նաև նկատում է, որ ասում է, կարող էին հայրը իրենք պատրաստել, ինչպես ծովահեններն են պատրաստում, բոլոր տիրակալների դրոշներն ունեն, այսինքն այսպիսի մի բանավեճ է տեղ ունեմ, սա պահպանվել է ռուսական արխիվներում, այս զեկույցը Իվան Նեպլյևը այնուհետև ուղարկել է Ռուսաստան։ Իհարկե, վերլուծելով այդ պատկերները, գալիս է այն եզրակացության, որ հնարավոր է, որ հայրը իսկապես փորձել էին նմանեցնել ռուսական դրոշին, բայց միաժամանակ երկգլխանի արծիվը, նաև արծիվը ինչպես նաև երկգլխանի տարբերակով կար Մամիկոնյանների դրոշի վրա։ Եվ տարբերությունը հայկական դրոշի վրա կարմիր արծիվ էր։ Եվ Մամիկոնյանների դրոշը նույնպես կարմիր էր, մենք դա գիտենք, օրինակ Փաստոս Բյուզանդի մոտ մի տեղեկությունից։ Ուրեմն կան այլ տեղեկություններ, 1740 թվականին հայկական ազատագրական շարժման ներկայացուցիչ Մինաս Վարդապետ Տիգրանյանը, երբ Մոսկվայում արդեն իր մահկանացում կնքելիս է լինում մի քանի շաբաթ առաջ, դրանից նրան այցելում են ռուս չինովնիկներ, այսպես ասած ինվենտարիզացիա են անցկացնում այնտեղ իր իրերի, այնտեղ լինում են նաև երկու դրոշ, որոնք բավական նման էին այն դրոշներին, որոնք ցուցադրում է ռուս ռեզիդենտին, ուրեմն այդ Օսմանցի Պաշտոնյան։ Այստեղից եզրակացություն կարելի է անել, մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ, որ հայերը դրոշներ օգտագործել են, բայց ինչպիսին են եղել, չեն չունենք։ Մի փաստ ասեմ այս մասին լրացուցիչ, եթե Օսմանցիները երկու հայկական ռազմական դրոշ էին կարողացել արգրավել այդ վերջի 8 տարվա ընթացքում, որտեղ ավելի շատ դրոշների մասին, եթե լինեին նմանատիպ ինչ-որ դեպքեր, գուցե ավելի վաղն է Պլյուևին զեկուցած լինեին, մենք ունենք մի հրաշալի տեղեկություն Դավիթ Բեկի պատմության միջից, մի անգամային արժանահավատ տեղեկություն Հալիձորի ճակատամարտի մասին, որը 1727 թվականի մարտի 4-ին տեղի ունենալով, վերջին փուլ այդ 6-7 օրվա կռիվների հաղթական օրը, երբ հայերը ջարդում են մոտ շուրջ 60,000 Օսմանյան բանակը, նրանք արգրավում են նաև 148 մարտական դրոշ և կոտորում են այդ ընթացքում 13,000 Օսմանցի ասկեր, 13,000-ը, եթե համեմատենք այդ թիվը 148 մարտական դրոշի հետ, զուգադիպում են դրանք ինչ առումով, յուրաքանչյուր հարյուրյակ, եթե հաշվենք արդեն կանի 130 դրոշ, գումարած ևս 18-ը, որը ավելի խոշոր զորամիավորումների դրոշները կարող էին դիտել։ Քանի որ խոսեցինք զորքերի մասին, նշեմ, որ անկախության մեր ամենակարևոր, ամենագլխավոր ձեռքբերումներից է նաև մեր զինված ուժերի կազմավորումը, որի 20-ամյակը մենք նշեցինք այս տարվա հունվարի 28-ին։ Նախ ես առաջարկում եմ դիտել մեր զինված ուժերին նվիրված տեսահոլովակը, իսկ այնուհետև կշարունակենք։ Այո, մեր թրերը միշտ ամուր են, այս են վկայում աշխարի տարբեր ազգերի ներկայացուցիչները, չունենալով պետականություն հայկական բանակի տարբեր զորամիավորումներ կրվել են տարբեր պետությունների բանակներում և միշտ հայ ռազմիկները աչքի են ընկել իրենց հմտությամբ, ուժով և անձնվիրությամբ։ Պարոն Այվազյան, դուք բավականին գրքերը գրել հայկական բանակի մասին, հայկական բանակի ինքնության մասին, ինչպիսին պիտի լինի նա, այն այս սայլ գրքերից մեկն է հայկական ինքնության հիմնակարերը։ Խնդրում եմ մի փոքր պատմեք մեր բանակի մասին, ես նաև ներկայացնեմ այս մյուս գիրքը, որը այ հենց նոր է լույս տեսել անգլերեն լեզվով, կոչվում է «Հայ զինվորականությունը բյուզանդական կայսրությունում»։ Ահագին գործ եք կատարել, խնդրում եմ պատմեք այս գրքերի մասին։ Այդ գրքերում, այն ինքնության հիմնակարերում հայ զինվորականության պատվո վարքականոնը իմ ուսումնասիրությունն է, որը լույս է տեսել առաջին անգամ 99 թվականին, բայց մինչև այսօր հետաքրքրությունը կարծես թե չի անցել, որովհետև երևի առաջին անգամ էին որոշ հարցեր դրվում։ Ցավոք սրտի, մեր ռազմական պատմությունը այնքան մեծ է, որ ես իմ կատարած աշխատանքը ուղղակի մի կաթիլ էլ չեմ համարում, նույնիսկ այն ամենի մեջ, ինչը դեռ պետք է ուսումնասիրվի, դեռ պետք է արվի, այդ ուսումնասիրությունը հայ զինվորականությունը բյուզանդական կայսրությունում ընդամենը մի փոքրիկ դրվագ է այն հազարամյա պատմությունից, որը հայ զինվորական ուժեր, հայ զինված ուժեր ունեցել են բյուզանդական կայսրության հետ, այդ հարաբերությունները իտևել են մոտ 1000 տարի, այսինքն սկսած բյուզանդական կայսրության
ամենաառաջին օրերից կամ կարող ենք ավելի հետ գնալ ռոմեական կայսրությունից մինչև բյուզանդական կայսրության վերջը հայկական զինված ուժերը այդ հարաբերությունների մեջ են եղել երբեմն այդ հարաբերությունները ունեցել են դաշնակցային բնույթ երբեմն ունեցել են կոնֆլիկտային բնույթ եւ այդ իմ ուսումնասիրությունը նվիրված է հատկապես առաջին մասը մի խոշոր ապստամբության 538-39 թվականներին շատ խոշոր ապստամբություն է եղել որտեղ հայերը սկզբում տարել են մի փայլուն հաղթանակ բյուզանդական գերակշիռ ուժեր ունեցող բանակի դեմ հետաքրքիր է եւ փաստորեն այս գրքից էլ մի փոքր հատված տպագրվել է նաեւ այս եվրոպական հեղինակավոր ամսագրում որը կոչվում է միջնադարյան պատերազմ եւ հենց այստեղ նորից այդ գրքից մի փոքր հատված կա Եվ սա իհարկե շատ հետաքրքիր է եւ բավական մեծ թեմա է խոսելու համար, բայց եկեք ավելի հետաքրքիր թեմայից խոսենք։ Գիտենք, որ հայերը ունեցել են նաեւ հետախուզություն, ռազմական հետախուզություն։ Այն խնդրում եմ ասեք, ով եւ երբ է ստեղծել հայկական արտաքին հետախուզությունը, ում է այն ենթարկվել, որ պետություններում է այն գործել։ Խնդրում եմ պատմեք դրա մասին։ Ես չվերցնեմ Հայաստանի ամբողջ պատմությունը, հին Հայաստան, միջնադարյան Հայաստան, երբ կար հայկական պետությունը, բնական բնականաբար այդ հետախուզությունը ենթարկվում էր հայոց թագավորին եւ թագավորի համապատասխան ծառայությանը համապատասխան պաշտոնյային բայց հետաքրքիր է ես ուսումնասիրեցի դարձյալ 1720-ականների նախորդող ժամանակաշրջանը եւ հենց բուն 1720-ականները երբ արդեն շուրջ 4 դար էր հայկական պետականություն չկար բայց կար հայկական հետախուզություն շատ հետաքրքիր է ում համար էր աշխատում Այդ հետախուզությունը ստեղծվել էր նախապատրաստելու համար այն հզոր շարժումը, որը բռնկվեց 1722 թվականին ազատագրական նպատակներով, սկզբում Արևելյան Հայաստանը ազատագրելու, այնուհետև հնարավորության դեպքում նաև Արևմտյան Հայաստանը, որը հեծում էր Օսմանյան կայսրության լծի տակ։ Եվ տեղեկությունները թեև բնականաբար այնպիսին չեն որ մենք բավարարված մեզ զգանք, որովհետև դա վերջին հաշվով հետախուզություն է եւ հետախուզության մասին տեղեկությունները քիչ են լինում, բայց առավել եւս հայ ազատագրական շարժումը չհասավ իր նպատակին, չհասավ Հայաստանի ազատագրությանը եւ այդ իսկ պատճառով էլ հետագայում այն բոլոր տեղեկությունները, որոնք վերաբերում էին ինչպես ամբողջ ազատագրական շարժմանը, նրա գործիչներին, այնպես էլ առավել եւս հետախուզությանը ոչնչացվել են հենց բուն հայերի ձեռքերով։ Դրվագները շատ են, ես մի հոդված հրապարակեցի հայկական հետախուզության գաղտնի գործողություններ 1720-ականներին, սկսվել է հետախուզության կազմավորումը առավել այսպեսի սիստեմատիկ համակարգված կերպով Իսրայել օրու ազատագրական շարժման գլուխն անցնելով, թե երբ տեղեկություններ կան, որ գուցե ավելի վաղել է սկսվել 17-րդ դարի երկրորդ կեսից։ Ահա այդ ժամանակաշրջանից սկսած մինչև 1722 թվականը արդեն կար հայկական արտասահմանյան հետախուզություն, գործակալական ցանց էր ստեղծված Օսմանյան կայսրությունում, Ռուսաստանում, Արևելյան Եվրոպայի մի քանի պետություններում, հատկապես Ռեջպոսպոլիտայում, այսինքն Լեհաստանում։ Եվ այդ տեղեկությունները մեզ պատմում են այնպիսի արտասովոր դրվագների մասին, օրինակներ պարզապես կարջ բերեմ։ Հա, խնդրում եմ։ Օրինակ 1722 թվականի առաջին կեսին ըստ երևույթին Ղրիմից հայկական հետախուզությունը կարողանում է տեղափոխել Արևելյան Հայաստան 285 հայ զինվոր, ընդ որում հիմնականում Ղրիմեցիներ կամ անեցիներ, ինչպես իրենք էին իրենց համարում, հին անից գաղթած դեպի Ղրիմ, դրանց անունները մեզ հայտնի են, նրանց ղեկավարների անունները մեզ հայտնի են, նրանք անցնում են Ղրիմից նավերով երկու խմբով անցնում են դեպի Տրապիզոն, Տրապիզոնից անցնում են ոչ թե ուղղակի դեպի Արևելյան Հայաստան, դեռ շարժումը չէր սկսվել, բաց այդ կերպով, այլ ուխտագնացության պատրվակով գնում են մինչև Մշո Սուրբ Կարապետի վանքը, այնտեղից ապա Կարսի եւ Անիի վրայով անցնում են Արևելյան Հայաստան։ Սա մի արտասովոր հաջող անցկացված փայլուն գործողություն է։ Հիշենք, որ Ղրիմը այդ ժամանակաշրջանում Օսմանյան կայսրության տարածքում էր։ Քաղաքական առնվազն վերահսկողության տակ էր։ Բացի դրանից, մեկ այլ արխիվային տեղեկության համաձայն
Հայերը Ռեջ Պոսպոլիտայում ունեին խոշոր գործակալական մի կայան, այսինքն մի քանի կայաններ, բայց գլխավոր կայանը գտնվում էր Կամենեց Պոդոլսկում. 1727 թվականին ռուսների մոտ են գալիս այդ կայանի ներկայացուցիչներ, ավելի շուտ գալիս են Մինաս Տիգրանյանի մոտ, որը հայկական ազատագրական շարժման ներկայացուցիչն էր Ռուսաստանում, և բնականաբար նա զեկուցում էր ռուսներին, որ ահա այսպիսի պատվիրակներ են եկել, և զեկուցում են ապշահար ռուս չինովնիկներին, որ գիտեք ինչ, մենք ունենք այնտեղ մոտավորապես 500 զինված մարդ, պրոֆեսիոնալ զինվորականներ, դա նրանք շեշտում են, որոնք ձևացնում են, թե իբր նրանք զբաղված են առևտրական գործերով, բայց իրականում բաժանված են տարբեր ջոկատների, գտնվում են ոչ միայն Ռեջ Պոսպոլիտայում գտնվում են ընդամենը 300 հոգի, այն 200-ը գտնվում են արդեն Հունգարիայում, Վալախիայում և այլ պետություններում և շրջաններում. Ուրեմն այս 500 հոգին ցանկանում են ռուսներից թույլտվություն ստանալ շտապ անցնելու Արցախ և Սյունիք, ինչպես իրենք են ասում, հայկական զորքին օգնության հասնելու համար նպատակով։ Այստեղ հարցականությունները շարունակվում են, եւս մի քանի հոգի են գալիս, պարզվում է, ասում են, ովքեր են ձեր ղեկավարները, ասում են, մենք 3 ղեկավար ունենք, Իսահակը, Մարտիրոսը, Եսային, բայց միաժամանակ չեն բացահայտում նրանց գտնվելու վայրը, մի քանի ուրիշը ասում են, մենք մեկին ենք ճանաչում, այն երկուսին չենք ճանաչում, այսինքն ճիշտ այսպեսի ճիշտ հետախուզական կանոններով ստեղծված մի կազմակերպություն է, այն է ռազմականացված արևելյան Եվրոպայում։ Նրանք անցկացում են 1727-28 թվականի ձմռանը մի խոշոր հավաք Ռեջ Պոսպոլիտայում, ըստ երևույթին Կամենեց Պոդոլսկում կամ մոտակա շրջանում, որտեղ բավական հայեր էին բնակվում։ Զեկուցման նրանք երբ պատմում են այդ ամենը, ասում են, գիտեք ինչ, մեր ջոկատները նույնիսկ իրարից են գաղտնի պահում, այսինքն գաղտնի գործունեության կոնսպիրացիայի ամենախիստ պայմանները կատարվում են։ Եվ նույնիսկ այդ հավաքի ժամանակ ասում են, հնարավորին չափ քիչ էինք մենք շփվում միմյանց հետ, այդ ջոկատների հրամանատարները միմյանց հետ քիչ են շփվում, իրենց մտադրության մասին Ռուսաստանով Հայաստան անցնելու այդ մտադրության մասին քիչ են խոսում, այսինքն մի շատ հետաքրքիր իրավիճակ։ Այդ խմբավորումը դա փաստորեն ոչ թե զուտ հետախուզական մի կայան էր և հետախուզական ցանց էր, իր դասական առումով գործակալական ցանց էր, այլ մի ռազմականացված խոշոր էթնիկ խմբավորում էր ազատագրական նպատակներով, որը ստեղծված էր հեռու արտասահմանը, հեռավոր արտասահմանը։ Դե պարզ է, որ նրանք անպայման պետք է նաև զենք տեղափոխեին, այ ինչպիսի զենք կար այն ժամանակ։ Կան այդպիսի տեղեկություններ զենքի տեղափոխման մասին, դեռ Իսրայելորու սկսած, Իսրայելորին ծրագրում էր Ամստերդամից զենք գնել, ըստ երևույթին այդ զենքը գնեց, որովհետև երբ եկավ արդեն Անդրկովկասը, Շամախիում էր, ուներ իր շքախումբը, ուներ 12 փոքր թնդանոթ, տարբեր տեսակի այլ հրազեն և այլն, բայց հետաքրքիրն այն է, որ հայերը կարողացան բուն Արցախում և Սյունիքում կազմակերպել հրազենի արտադրություն։ Հա, հենց իրենց սեփական արտադրությունը։ Այո, իհարկե զենք, նորագույն հրազեն բերվում էր Հայաստան, բայց տեղում արտադրությունը այդ զենքի կարելի է համարել իսկական արտադրատեխնիկական մի սխրանք։ Մեր տեղեկությունները, ահա այս հոդվածում ես այդ մասին խոսում եմ, Արցախի հայկական բանակի հրազենը 1720-ական թվականներին, խոսքը վերաբերում է կայցքարի հրացաններին և ատրճանակներին, որոնք նորագույն ամենահրազենն էին այդ ժամանակաշրջանում, դրանից ընդամենը 10-20 տարի առաջ էին ընդունվել եվրոպական խոշոր պետությունների բանակներում, և այդ հրազենի, ահա այդ հրացանի և ատրճանակի նմուշներից, սրանք իհարկե ոչ հայկական նմուշներ են, բայց մոտավորապես նույնն էին, դրանից առաջ կային պատրույքավոր հրացաններ, այս նոր կայցքարի հրացանները ունեին կայցքարի փական, հասա այդ կայցքարի փանականը, դրանք առանձնանում էին առավել հուսալիությամբ, առավել ջրադիմացկուն էին, ավելի արագ հրացպություն կարելի էր իրականացնել, ավելի թեթև էին, մոտ 1.5-2 անգամ ավելի թեթև էին պատրույկավոր հրացաններից և այլն։ Ես ասեմ, որ խոշոր որոշ պետություններ, որոնք ունեին մեծ բանակներ
օրինակ հնդկաչինի պետությունները, որոնք դուք էլ հետաքրքրված եք, գիտեմ այդ հարցերով, այդ նույն ժամանակաշրջանում չէին կարողանում արտադրել կայծքար իրացան, նրանք գնում էին եվրոպացիներից այդ կայծքար իրացանը, մերոնք մեր ինժեներական միտքը, գիտեք, հայերի շատ ուժեղ է, կարողացել էին արտադրությունը դնել։ Այո, եւ Հնդկաստանում էլ բավականին հայտնի էին հայ զինագործները եւ այնտեղ ավելի ուշ շրջանում եւ չարացարվում, որ հենց այստեղից էլ այդ հայ զինագործները այստեղի փորձով գնացած լինեին Հնդկաստան։ Ասեն մենք հայտնի է նաեւ քանակը զենքի, որ արտադրվում էր Արցախում, Սյունիքի մասին տեղեկությունները արտադրության չունենք, բայց հաստատ այնտեղ էին արտադրվում, որովհետև այդ տեխնոլոգիան անպայման միմյանց պետք է փոխանցեին Արցախի եւ Սյունիքի իշխանապետությունները, Արցախում արտադրվում էր օրական 10 հրացան, կայծքարի փական եւ հրացան, ուրեմն եւ 10 հրացան դառնում է տարեկան 3650, դե իհարկե սա անփոփոխ թիվ չէ, կարող է ավելանալ, պակասել որոշարանում, բայց սա նշանակում է, երբ համեմատում ենք այդ նույն ժամանակաշրջանում Ռուսաստանում, Ֆրանսիայում արտադրված հրացաններին, տեսնում ենք, որ սա խոսքը բավականին լուրջ մի արդյունաբերության, ռազմական արդյունաբերության մասին է, որտեղ պետք է աշխատեին հարյուրավոր զինագործներ, ատաղծագործներ, դարբիններ, այլ վարպետներ եւ ղեկավարությունը բնականաբար կազմակերպել էր հայկական ուժերի ղեկավարությունը, մատակարարման ամբողջական ցանց, այսինքն լուրջ աշխատանք էր կատարվել, եւ տեղեկություններն այս մասին ասում են, որ բոլոր հայ զինվորները, խոսքը 40-ից 60 000 զինվորի մասին է, ունեին կայսկարի հրացաններ, իհարկե այս կայսկարի հրացանները միայն տեղական արտադրության չէին, բայց ես սրանք ձեռք էին բերվել նաև այլ ճանապարներով, ներկրելով, ինչպես նաև հատուկ գործողություններով արգրավել էին թշնամուց։ Այդ ժամանակաշրջանի մի քանի անվանի հետախույզների անուն կարող եք ասել։ Իհարկե, հենց սկսենք նույն Իսրայել օրուց, որին պետք է գնահատել որպես խոշորագույն հետախույզ, միայն հետախույզ, այլ հետախուզական ցանցի ղեկավար։ Նա համուսինվորական էր, չէ, եվրոպական բանակներում ծառայած։ Այո, իտալական, գերմանական, գերմանական փոխալցյան բանակում էր ծառայել Իսրայելորին, ինչպես նաև ֆրանսիական բանակում։ Գնդապետի կոչում ուներ, հա։ Գնդապետի կոչումը Ռուսաստանում նրան տրվեց, բայց նա սպայ էր, նա եւ մարտական սպայ էր ծառայել եվրոպական բանակներում իբրև եւ իբրև մատակարար։ Երկու դեպքում էլ նա իրեն փայլուն էր դրսեւորել, այդ մասին էլ կա Ֆալցյան Կուրֆյուրստի Հովհան Վիլհելմի նամակում այդ մասին ասվում է, որ նա փայլուն ձևով, մենք ինքներս ենք ակնարկտես եղել, թե ինչպես են իրեն դրսևորել այդ մարտերում։ Բացի Իսրայելուց, Իսրայելուց ասում մի հետաքրքիր դրվակ պատմեմ, նա 20 տարի շարունակ գործելով արտասահմանում, ընդհանրապես մեկ անգամ է նամակ գրել իր հարազատներին 1684 թվականին։ Իսկական հետախույզի, իսկական, այո, հետախույզի վարք է, չէ՞։ Դե բազմաթիվ այլ բաները թողնենք Իսրայելորու, հիշատակեն մեկ այլ հետախույզի եւ գուցե հետախուզական ցանցի։ 1724 թվականի ապրիլի վերջին օրերին Թավրիզում բացահայտվում է հայկական գործակալական ցանցը, որը աշխատում էր Սյունիքի հայկական իշխանապետության, այսինքն Դավիթ բեկի համար։ Ձերբակալվում են, եթե այս տերմինով խոսենք, 30 հայ, խափանցի հայեր խափանում եւ գլխատվում են։ Աղբյուրն ասում է, շատ հստակ գլխատվում, որովհետեւ նրանք ասում են արճիճե գնդակներ էին տանում, տեղափոխում եւ զենք եւ վառոդ եւ արճիճե գնդակներ էին տեղափոխում Սյունիք, խափան։ Միաժամ, այսինքն սա ձախողում էր, բայց մինչ այդ հասկանալ է, որ այս ցանցը մեծ քանակությամբ զենք պետք է տեղափոխած լիներ։ Մենք ունենք նաև տեղեկություն, որ այդ նույն ժամանակաշրջանում Նորջուղայում, այսինքն Սպահանում, հայերը ունեին մի իսկական զինանոց, 300 հայ ընտիր տղամարդկանց անմիջապես կարողացել էին զինել նորագույն հրազենով, անգլիական եւ հոլանդական արտադրության հրազենով։ Կապը Թավրիզի եւ Նորջուղայի միջեւ անպայման եղել է մինչեր 1724 թվականը։ Եվ ասեմ, Դավիթ բեկի աները, Փարսադան բեկը, այդ նույն ժամանակաշրջանում, երբ գլխատվում էին հայ գործակալները, գործակալական այդ ցանցը, այդ նույն ժամանակաշրջանում շարունակում էր լինել
շահի ամենամտերիմ, ամենամոտ զինվորական հրամանատարներից մեկը։ Այսինքն նույնիսկ Թավրիզի գործալակալական ցանցի անկումից հետո Փարսադամբեկը, որը դեռ 1718 թվականին մասնակցել էր գաղտնի բանակցություններին ռուսների հետ ազատագրական ծրագրերի մասին, շարունակում էր իր հետախուզական գործունեությունը, այդ կադրին հայկական հետախուզությունը այնքան գաղտներ կարողացել պահել, որ նույնիսկ Թավրիզի ամբողջ ցանցը բացահայտվելուց հետո կամ մի մասը գուցե բացահայտվելուց հետո Փարսադամբեկը մնացել էր։ Հիշեցնեմ, որ Փարսադամբեկի որդիներից երկուսը կես տարի անց անցան, պարսիկներին թողեցին, անցան ռուսական կողմը, ստեղծեցին այնտեղ այսպես կոչված վրացական էսկադրոնը, իսկ նրա որդիներից մյուսը Աբդուլ Մասեհը Դավիթ Բեկի զորահրամանատարներից մեկն էր, այսինքն խնդրեմ ևս մեկ հետաքրքրություն։ Այո, պարոն Այվազյան, ցավոք մեր ժամանակը արդեն սպառվում է, շատ հետաքրքիր զրույց է, ուղղակի ստիպված ենք ընդհատել, և ձեզ ես ուղղակի ցանկանում եմ նորանոր հաջողություններ, շատ հետաքրքիր հետազոտություններ եք կատարում, և ես ցանկանում եմ, որպեսզի ավելի հետաքրքիր բաներ գտնեք և մեզ ներկայացնեք այսպիսի գրքերի միջոցով, և իհարկե ցանկալի կլինի անպայման, որ այս գիրքն էլ հրատարակվի նաև և ռուսերեն, և հայերեն։ Ձեզ շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց այսօրվա մեր հաղորդումը, այսօր մենք խոսում էինք հայկական մարտական դրոշների և հայկական հետախուզության մասին։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։